Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ։ Ինչպես միշտ, ես Կրկին եմ խոհանոցում եմ եւ այսօր իմ օգնականն է մեր սիրելի, մեր գեղեցիկ, մեր շատ սիրելի Անուշը, Բարի լույս Անուշ ջան։ Բարի լույս Տիկին Անթարամ, բարի լույս բոլորին։ Ի դեպ շնորհակալություն հաճելի խոսքերի համար, ես շատ ուրախ եմ, որ Կրկին Տիկին Անթարամի խոհանոցում եմ եւ միանգամից պիտի հարցնեմ, ինչ ենք պատրաստելու այսօր։ Դե Անուշ ջան, ընդհանրապես երբ դու իմ խոհանոցում իմ օգնական որպես գալիս ես հանդես գալու, մենք անպայման ինչ որ բան ենք տապակում։ Ես դա բաղուց նկատել եմ Տիկին Անթարամ, այսօր ենք ինչ որ բան տապակելու։ Բայց այսօր ի ուրախություն քեզ պետք է ասեմ, որ մենք աղցան ենք պատրաստելու եւ մեր հիմնական գործը կապված է կտրատելու, քերելու եւ իրար խառնելու հետ։ Շատ լավ Տիկին Անթարամ, ես իսկապես ուրախ եմ, որ աղցան եմ, որովհետեւ ոչ միայն սիրում եմ աղցան, այլ նաեւ հեշտ է դրանց պատրաստելը։ Եվ ես կարծում եմ տարվա այս եղանակին, այո, շատ անհրաժեշտ է թեթև եւ ավելի հաճելի ջրամարծ ուտեստներն համար։ Ես կարծում եմ, այնենք շատ տեղին կլինի, որ ճաշի ժամանակ մի քանի աղցաններ պատրաստեն եւ մատուցեն։ Ես կարծում եմ տան անդամները բոլորը ուրախ կլինեն դրա համար, որովհետեւ տաք ուտեստներ անհնար են դրա շոքին։ Եվ իհարկե այս պահին մնում է, որ ասի Տիկին Անթարամը, թե ինչ է մեզ հարկավոր աղցանը պատրաստելու համար։ Եվ այսպես, ինչ է մեզ անհրաժեշտ մեր այսօրվա աղցանը, որը կոչվում է կաղամբով, նարնջով եւ խնձորով աղցան պատրաստելու համար։ Մեզ անհրաժեշտ է մոտավորապես 300 գրամի չափով կաղամբ։ Մենք այսօր ընտրել ենք կարմիր, կարմրագլուխ կոչվող կաղամբը, որը շատ օգտակար է, այո, եւ օգտակարության, կաղամբի օգտակարության մասին մենք հատուկ ենք խոսելու Անուշ ջան, 1 նարինջ, 300 գրամի չափով խնձոր, 1 կիտրոն, ավելի շուտ կես կիտրոնի հյութ, կանաչի զարդարելու համար 2 գազար եւ 3-4 ճաշի գտալ բուսական գյուղ եւ իհարկե մի քիչ աղ։ Կաղամբով, խնձորով եւ նարինջով աղցան։ 300 գրամ կարմիր կաղամբ, 300 գրամ խնձոր, 2 գազար, 1 նարինջ, 1 կիտրոն, կանաչի, բուսական յուղ եւ աղ։ Ինչ ենք անելու մենք։ Սկզբում ուրեմն մանր կտրատելու ենք կաղամբը, քերելու ենք գազարը եւ իհարկե մնացած կոմպոնենտները նույնպես կտրատելու ենք, իսկ կիտրոնի հյութը քամելու ենք կանաչի վերջում զարդարելու համար։ Սկսեցինք անում։ Ես զովեմ դուք նաև քերիչին ինձ կտակ։ Իհարկե, իհարկե Անուշ ջան, դա արդեն ավելորդ է ասել, որովհետև քո լավագույն ընկերը քերիչն է եւ դու կարող ես քերել գազարը։ Ես մանր կկտրատեմ կաղամբը եւ մի անգամից կլցնեմ այն տարայի մեջ, որի մեջ խառնելու ենք ամբողջ աղցանը։ Տիկին Անթարամ, ես վերջացրեցի նաև նարինջը, ինչպես դուք էիք ուզել, որ ես մաքրեմ։ Ապրես Անուշ ջան, ուրեմն իսկ սա չպիտի կտրատվի։ Կտրատում ես մանը եւ լցնում ես կաղամբի վրա։ Ահա, շատ լավ։ Տիկին Անթարամ, գուցե իմ ասածը մի քիչ տեղին չէ, բայց ես կարծում եմ թեթև սերումների շարքում նաև կարելի է դասել ձուկը, որը նույնպես առողջարար է, եւ ես լսել եմ վերջերս, որ ձուկը առողջարար է կանանց թե ֆիզիկականին եւ թե հոգևոր աշխարհին, այդպեսի բան լսել եք։ Եթե այդպես է, ուրեմն ձկնորսների կանայք աշխարհում ամենաառողջն են, հա՞։ Այո, բայց իսկական ձկնորսների կանայք, ոչ թե այն տղամարդկանց կանայք, ովքեր երբեմն ասում են, որ գնում են իբրև ձկնորսության, բայց գնում են ձուկ բռնելու։ Այո։ Պարզ է։ Դուք ինձ հասկացաք, հասկացան։ Կարծում շատ են հասկացել այս բանը։ Իդեպ ուզում եմ ասել, որ քանի որ մենք միսը մի քիչ բացառում ենք այս շոքին, որովհետև իհարկե դա հաճ է ցաներ ուտես ուտել, իսկապես կարող է լիարժեք փոխարինել սունկը, չէ՞, չնայած որ արդեն մենակ շամպինյոն տեսակի սունկ կարելի է արդեն ձեռք բերել, որտեղ անձրևներ չկան ու ծառի սունկ գրեթե չես կարող, չէ՞, հանդիպել։ Ես ուղղակի խորհուրդ կտամ մարդկանց, որ միսը գնելուց չօգտվեն ոչ առևտրի համանախատեսված կետերից,
Այսինքն բացօթյա առևտրի համար բացօթյա առևտրի պայմաններում չոք տվեն միս գնելու հնարավորություն։ Այո, օրինակ բենզոլուցակայաններից չգնեն միս։ Առավել եւ նստած ջան։ Այդ դրան կարող է իսկապես փոխարինել ձուկը, որը ես չգիտեմ ոգևոր աշխարհին կնոջը որքանով կարող է օգուտ տալ, բայց անոր շատ որ շատ սննդարար է, շատ առողջ չարար է, դա փաստ է, կարծում բոլորը գիտեն, որ նաեւ շատ թեթև է։ Այո։ Կարելի է ձուկը դասել ամառային ուտելիքների շարքին։ Այո, ես կարծում եմ մի օր պատրաստենք, այո, արտասովոր ձևով պատրաստվող ձուկ։ Ինձ թվում է արդեն շուտով շոքերը կնահանջեն եւ կարելի է օգտվել մսային կերակրատեսակների պատրաստումից։ Բայց կարծում եմ իսկապես ամրանը շատ արդեն աղցանները։